Բարև ժողովուրդ ջան։ Այսօր մեր երեխեքի տոնն է, երեխեքի պաշտպանության օրն է, շնորհավոր, երեխեքը մեր կյանքն են, մեր ապագան են, ժողովուրդ ջան։ Բայց այսօր թեման երեխեքը չեն։ Երեխեքի օրը շնորհավորենք, տոնը շնորհավորենք, անցնենք առաջ։ Այսօր գլխավոր անասունի, երկրի գլխավոր անասունի ծնունդն է։ Նիկոլ, քու ծնունդի դորով թաղեմ քեզի։ Տակ-տակ քնիս, պաղ-պաղ ելնիս, տող աղբի տղա, դու չես ամեն չէ, բա դու քրիստոնյա ես, դու քրիստոնյա ազգի վարչապետ ես, այ ղախպա, դու չես ամեն չէ, որ եկեղեցուն չուլան կանվանես, այ սրբապիղծ, չուլանը քու բերանդ է, չուլանը կնգա տանն է, չուլանը քու տունդ է, այ ոչխար, բա դու հայ ես, ես զարմանամ, դու հայ ես, թե թուրքի վաստակ ես, այ ղախպա, չես ամեն չէ, ես պրոստը զարմանամ, էս Հայաստանում մի հատ տլորով տղա չկա քեզի խփե։ Ես հնարավորություն ունենա, ես քեզի կխփեի։ Ղախպի տղա, ամոթ է, այ սրբապիղծ, էնպես կենես որ ամնչենք սենք մենք հայ ենք։ Էն կոտրվի էս ձեռն որ քեզի ընտրել է, ու հարյուրավոր սպես ձեռներ, ոտներ կոտրվին որ գնացե քեզի ընտրել ենք։ Այ եկեղեցու նկարներ եմ դրել, նայե, դրել եմ որ դու վերանաս, սկսեն սատանեն որ խաչ եկեղեցի կտեսնի, վերանա գը, հօդս կցնվի։ Ահա, հələ վերացի։ Գետինը մտնիս դու, օխտը ղատը մտնիս, տակ-տակ քնիս պաղ-պաղ ելնիս, ըսաս տոգի լակիրովնի դագաղ մտնիս, դու դագաղի արժանի չես, դու ղախպի տղա, գնա էլի ջաններիցս, գնա, գնա, գնա։